Շնորհակալություն մեծարգո փոխնախագահ, հարգելի գործընկերներ, պարոն Խաչատրյան։ Համաճկայինից եք խոսում։ Համաճկայինից խոսենք ուրեմն։ Ասում եմ, այդպես վարվում են համաճկային պետությունները։ Ես ձեզ կպատմեմ, թե ոնց են վարվում համաճկային կուսակցությունները։ Համաճկային կուսակցությունները իրենց ձեռքի տակ եղած ամբողջ գործիքակազմով, իրենց ողջ հանրային ու քաղաքական ռեսուրսով պայքարում են իրենց պետության դեմ հանձնարարականներով։ Ու որպեսզի այդ համաճկայնությունը էլ ավելի վառ լինի, մի անգամ այս ամբիոնից արդեն իսկ ցիտել եմ, երկրորդ անգամ եմ ցիտելու։ Սովետական ԿԳԲ-ի արտաքին հետախուզության նախկին պետ, գեներալ Կալուգինի գրքից հետևյալ հատվածը. Բայց հայկական դաշնակությունը այն խմբավորումն էր, որում մենք ամենաշատ գործակալների ներդրումը կատարեցինք։ Դա ազգայնական խմբակցություն էր և պայքարում էր Հայաստանի անկախության համար, բայց ժամանակի ընթացքում մենք այնքան գործակալներ ներդրեցինք այնտեղ, որ նրանցից ոմանք կարողացան հասնել ղեկավար պաշտոնների, և 1980-ականներին արդեն խմբավորումը Սովետական Հանրապետության դեմ չէր պայքարում, և նրա մի շարք անդամներ հավաքագրված էին ԿԳԲ-ի կողմից։ Սա համաճկայնության մասին։ Համաճկայնությունը, հասկանում եք, դա ըստ էության ապացուցելի ինչ-որ մի բան, ու դա ապացուցվում է։ Ու եթե պատկերացնում ես, թե օրինակ սովետական ԿԳԲ-ն ինչ կհանձնարարեր ինչ-որ մի խմբավորման, եթե ասեր, եղբայր գնա ու պայքարի քո պետության դեմ, դրա համար կարելի է ուղղակի դիտել ձեր խմբակցության ելույթները, պարոն Խաչատրյան։ Ասում է, դու կապիտուլյանտ, դու ձեզնից լավ կապիտուլյանտ, ձեզնից լավ կապիտուլյանտ, պարոն Խաչատրյան, Արցախում 2 շաբաթ չանցավ Լեռնային Ղարաբաղում իշխանություն վերցրիք, 2 շաբաթ ընդամենը չանցած, որ իշխանություն վերցրեցիք, ամբողջությամբ դատարկվեց, մի մարդ չմնաց, ամբողջությամբ դատարկվեց, ասումա, հանդուրժում եք Հայաստանը լցվելա թուրքերով, բայց Արցախինը 1000 ներեղություն, քանի տարիա ձեր իշխանության օրոք լցված եղել թուրքերով, բայց այդ ինչ է կարել Արցախինի համար, բայց այդ խիչ եք հետ բերել Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքը, եկել եք ստեղ, եկել են ստեղ, ասում է, դուք հակադրում եք ազգ ու պետությունը, դուք հակադրում եք ժողովուրդն ու բանը, դուք պայքարում եք Հայաստանի Հանրապետության դեմ, դուք Հայաստանի Հանրապետության դեմ պայքարում եք օտար պատվերով, այդ օտար պատվերի հետքերը տանում են այնտեղ, որտեղ որ պարոն Ալեքսանդրյան, ավարտեք, ներողություն պարոն Խաչատրյան, իդեպ դուք Տիկին Գալստյան, խնդրում եմ, իդեպ դուք դալիճից արձագանքում էիք, ասում էիք տարածքային փոխանակում ա եղել, տարածքային փոխանակում չի եղել, Արցախինը Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքի, որը օկուպացված է Ադրբեջանի կողմից, և ոչ միայն Արցախինը, իդեպ։ Ես կասեմ ձեր փոխարեն, պարոն Խաչատրյան, դալիճից ասում եմ, որ նա այդպիսի բան չի ասել։ Հարգելի գործընկերներ, պարոն Ալեքսանյան, դուք իհարկե ես չընդհատեցի ձեր ելույթը, բայց ձեր ելույթը օրակարգի հետ կապ չուներ։ Կասկածում եմ, որ Տիկին Դավոյանի ելույթը նույնպես օրակարգի հետ կապ չունենալու, խնդրեմ նաև թույլ կտամ, որ ընդդիմադիր մեր գործընկերները, պարոն Մինասյանը արդեն գրանցվել է, կասկածում եմ, որ իր ելույթը նույնպես օրակարգի հետ կապ չունի, եկեք պայմանավորվենք, որ այս հարցի քննարկումը, որ ավարտվի, ելույթները լինելու են միայն օրակարգի շուրջ։